Հայկական բանակի կազմավորման 24-ամյակի արթիվ Բաղրամյանի անվան ուսումնական զորամասում կատարվեց բաց խորանով մատուռի հողորնեք։ Մինչ այդ տեղի ունեցավ հանդիսավոր շքերթ, որին մասնակցում էին Արմավիրի թեմի առաջնորդ տեր Սիոն եպիսկոպոս Ադամյանը, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հոգևոր առաջնորդ Վրդանես եպիսկոպոս Աբրահամյանը, երկրապահ կամավորների միության անդամներ։ Սրբազան հայրը ներկազինվորներին և սպաներին հորդորեց բարձր պահել իրենց փոխանցված մարտական դրոշը։ Ինչպես եկեղեցու հիմքերն են ամուր մարտիրոսների արյամբ, այնպես էլ բանակի հիմքերն են ամուր մեր քաջարի զինվորների արյամբ։ Մաղթում ենք, որ դիրքերում կանգնած ամեն զինվոր, ամեն սպա կարողանա իր նվիրական պարտքը կատարել ըստ արժանվույն, ասաց սրբազանը։ Տոն է, որ մեզ բոլորիս պարտավորեցնում է առավելևս զգոն լինենք մեր մտքերի, մեր զգացմունքների, ինչու՞ չէ նաև այն գաղափարների շուրջ, որը մեզ միավորում է։ Մտահոգությունները, այդ դժվարությունները փառատելու է գալիս մի մեծ հզոր ուժ, որն է հայոց բանակը։ Զորամասի մի շարք զինծառայողներ պարգևատրվեցին խրախուսական մեդալներով, որից հետո զինված ուժերի հոգևոր առաջնորդ Վրդանես Սրբազանը կատարեց զինվորական ծառայության շարահրապարակի հատվածում կառուցվելիք բաց խորանով մատուռի հողորնեքը։ Մատուռը կկառուցվի Մխիթար Հարությունյանի բարերարությամբ։ Բարերարը երկրավա կամավորների միության փոխնախագահն է, որի տղան մեզ մոտ ծառայում է, որը ինքը պատանի երկրապահի անդամ է, բաց խորան է լինելու, որպեսի ողջ անձնակազմը միշտ կարողանա տեսնել բոլոր տիպի միջոցառումները, կազմակերպել բաց խորանի առջև անմիջապես։ Հողորներքի արարողությունից հետո միասնական աղոտք բարձրացվեց հայրենիքի և հայոց բանակի անսասանության և հաղթական ընթացքի համար։